Ողջույն, մենք այս պահին քոլեջի այգում ենք։ Իրականացնում ենք ծաղիկը որպես բնական գունանյութ, նախագծի հերթական փուլը։ Այս փուլում մենք պետք է առանձնացնենք ծաղիկները, ծաղիկների հերթիկները եւ չորացնենք դրանք, որպեսզի հետո դա դառնա յուղաներկ։ Ես ուզում եմ հասկանալ, դուք հիշում եք, թե որ բույսն է սա։ Գելենյում, բայց մի ձեռքով բռնեք, մյուս ձեռքով քաղեք, որպեսզի բույսը չփչացնեք, լավ։ Չէ, կարող է երկու ձեռքով քաղեն։ Կարող է փոքրիկներ թափվեն։ Լետիկները թափվեն, արմատից դուրս գան։ Հենա արմենը տենց հանում օրինը։ Այսպես։ Լծրեք մի հատ նկարա։ Հավաքված է, անցնում ենք մյուս ծաղիկին։ Ծաղիկը որ պիտի հավաքենք, արլարջյան է։ Ոչ մի տերև չենք թափում անիմաց։ Կանաչ մասը մի խառնեք, տերևները հանեք երեխեք ջան։ Ծաղկի ծորթիկները հառացրեցին, ուտեսանք ու միջուկնում ենք։ Տեսնենք կարիքին։ Բայց ի՞նչ մոտ ծայր գույնա ստացվե։ Կարեգին կփորձես տեսնենք ինչ գույն ստացար, ինչպես արեցիր։ Ոցուս է շականակագույն։ Ահա։ Ինչու՞ բան արեց։ Տեսնում եք, ոչ շականակագույնը։ Այսինքն դա էլ չէ կարող ենք որպես գունանյութ օգտագործել, Կարեգին։ Ամենը ինչ մտածում եք ձեր ձեռքերը։ Ահա այս փուլի արդյունքները։ Ծաղիկների փաստիկները առանձնացված են։ Պետք է արևի տակ չորացնենք դրանք, որպեսզի խառնենք կտավատի յուղի հետ և ստանանք բնական յուղաներ։ Ահա